Ճիշտն ասած, չեմ կարծում, որ մեզնից յուրաքանչյուրը շարքային լինի, ակադեմիկոս, գիտնական, տիեզերագնաց, թեփականագործ, շատ ջերմ, երախտագետ զգացմունք չունենա մայրերի նկատմամբ. Մեր սուրբ, մեր սրբուհի մայրերի, ովքեր մեր կյանքը ոչ միայն գեղեցկացնում են, այլև ուղղորդում. Հայերս մի շատ հրաշալի պահ ստեղծեցինք. Այդ պահը տևում է շուրջ մեկ ամիս, կանանց միամսյակ. Ես այն կարծիքի ունեմ, որ այդ միամսյակ կոչվածը, որ մեզ մոտ արդեն մեզանում ավանդույթ է դառնում, ավելի շատ մայրերի շնորհքն է. Քանզի մեր երախտագիտությունը դեռ այն գլխից, մոր նկատմամբ, անհատակ է, անեզր է. Ուղիղ մեկ շաբաթից, ապրիլի 7-ին, մենք ձեզ հետ միասին, հարգելի բարեկամներ, նշում ենք ավետման օրը, մարության և գեղեցկության օրը. Եվ ինչու ես մեկ շաբաթ առաջ որոշեցի այդ մասին զրուցել, որպեսզի մենք ժամանակ ունենանք զգաստացած, խորապես գիտակցված այդ օրը իսկական տոն դարձնենք մեր մայրերի համար, նախապատրաստվենք դրան, միամսյակի ավարտին, սակայն միամսյակը ավարտվում է, իսկ մեր մայրերի օրինակն ու մեր զգացմունքները չեն ավարտվում. Մայրապաշտությունը բոլոր ժողովուրդներին է յուրահատուկ և հատկապես հին ժողովուրդներին և մասնարարորապես հայ ժողովրդին, ում վաղնջական աստվածուհիներն անգամ օժտված էին մայրանուշ և մայրական հրզոր բնավորությամբ, Անահիտ դիցուհին, մեր դիցական հերոսուհիները, ասենք թեկուզ Ծովինարը, որը նան է աստվածուհու շարունակությունն է, Ծովինարը, ով հանուն հայրենիքի ինքնազգուհության գնաց, բայց այդ հայրենիքի համար ջրացին որդիներ ծնեց Սանասարին և Բաղդասարին, նրա կողքին մեծ մհերիկին Արմաղանը, որ հանուն հայրենիքի բարորության, հանուն ընտանիքի ամրության երթվել էր, որ չի ընդունելու իրեն դավաճանած ամուսնուն մեծ մհերին, բայց ահա համոզվում է սոսկային բանի համար, որ սերունդ բերի, թեև նրա բերած տղան Դավիթը, որի անունով էլ կոչվեց ամբողջ մեր էպոսը, որբուք մեծացավ։ Վերջապես այդ մեծերի կողքին, այդ հզոր կանանց կերպարների կողքին, մենք էպոսում ունենք նաև կանանց շատ կերպարներ, որոնցից ամենահզորներից մեկը ըստ երևույթին դա Իսմիլ Խաթունն է, ով տեսնելով, որ Դավիթն ու իր որդին Մելիքը մարտնչելու են, իսկ նա Դավիթին ի վերջո կաթնե մայր էր եղել, դուրս է գալիս Դավիթի առաջ և խնդրում, որ այդ մի զարկը իրեն բաշխի։ Եկեք հասկանանք Իսմիլ Խաթունին, ի վերջո նրա որդին էր այնտեղ, կազմակերպում է, որ աղջիկներն էլ գնան, երգեն, պարեն, շեղեն Դավիթի ուշադրությունը, սակայն Դավիթը դուրս էր եկել ռազմիդաշտ ոչ միայն իր մորը, մոր հիշատակը պաշտպանելու, այլև մայր հայրենիքը, դարձյալ հանուն մոր գնաց դրան ազատագրելու իր հայրենիքը։ Եվ պատահական չէ, որ մենք, էլի եմ ասել, ամենաթանկ բանը մոր անունով ենք կոչել, մայր հայրենիք, մայրենի լեզու։ Նույնիսկ մեր թոռնիկներին սիրելուց հաճախ ասում ենք «մամա ջան», ցույց տալու համար, թե որքան թանկ են մեր թոռնիկները, հավասարեցնում ենք մեր մայրերին։ Չկա մի մտածող փիլիսոփա, գրող, որ մայրերի մասին աֆորիտիկ մտքեր արտահայտած չլինի։ Ի վերջո ազգի պահպանողները մեր սիրելի մայրերն են։ Հետաքրքիր բան է կատարել մեզանում։ Այ, եթե դուք շրջեք տարբեր երկրներ, լինեք եկեղեցիներում քրիստոնեական, անկախ այն բանից, թե կաթոլիկական տաճարներ են դրանք, ուղղափառ, թե այլ տիպի ուղղության պաշտող, կարող եք նկատել, որ խորաններում միշտ չէ, որ Մայրամ Աստվածածնի նկարը կա, երբեմն պատահում է Հիսուսը, երբեմն այն սրբի նկարն է խորանում, ում անունով, որ կոչվում է այդ եկեղեցին,
բայց մեզանում այն մայրապաշտությունը, որ դեռևս հեթանոսական, վաղնջական շրջաններից մենք ունեինք, իր դրական հրաշալի դերն է կատարում, եւ անկախ այն բանից Սուրբ Հովանեսը եկեղեցու անունը, Սուրբ Սարգիս, Սուրբ Նարեկ, Սուրբ Գևորգ, թե ուրիշ ինչ, խորանում այնուամենայնիվ Աստվածածնի նկարն է, Մայր Աստվածածնի, ով իր որդուն զոհեց հանուն մարդկության։ Ահա, այսպիսի վեհ գծերով են ուժտված մայրերը, եւ ես չեմ կարող չհիշել վերջին տարիներին մեր հայ կանանց սխրանքը, ոչ միայն մարտադաշտում, այլև կուզենայի հիշել հատկապես մենք ձեզ հետ միասին երկրաշարժ ենք ապրել, երկրաշարժի օրերին, և որ մեր ազգի կեսից ավելին իր ամենաթանկը իր երեխաներին վստահեց մայրերին, նրանք էվակուացվեցին տարբեր քաղաքներ Ռուսաստանի, և ինչ էր կատարվում այնտեղ, զարմանալի մի բան, անմիջապես ստեղծվեցին կանանց կոմիտեներ, որևէ մի թելադրանք չի եղել նրանց, ոչ քաղաքային կոմիտեից, ոչ վերադասներից, բացվեցին հայկական դասարաններ, նկարչական խմբակներ, երաժշտական խմբակներ, ամեն մի տոնի, հատկապես հայկական ազգային տոներին, միջոցառումներ, հազար ու մի բան։ Ես աշխատանքի բերումով այդ օրերին եղել եմ Սոչիում, և Սոչիի քաղաքապետը պարզապես զարմացած էր, թույլ տվեք ասել դա, ի վերջո հիմա բացախոսություն է կարող նաև բարձրաձայն ասել, այդ մարդը, երբ որ հյուրասիրում էր մեր փոքրիկ պատվիրակությունը, հատուկ կենաց ասաց հայր կանանց համար, հայր մայրերի համար, և ասաց, որ երբ որ Չեռնոբիլի վթարը, այդ աղետը եղել էր, Սոչին վերերացվել մի ահավոր անկառավարելի վիճակի, կանայք եկել էին, բավականին թողնելու անբարոյականություն էր տիրում, էլ չեմ խոսում այն մասին, որ ստիպված էին նոր սթափարան բացել կանանց համար, նոր սերունդը չգիտի ինչ բան է սթափարան է, կամ ռուսերեն ասած վիտրիզվիցելը, հարգելի բարեկամներ, դա միլիցիային կից սենյակներ էր, որտեղ Հարպեցոնին հիմա էլ Ռուսաստանում կա, տանում են այնտեղ սառը ջրով լողացնում են, հետո տուգանում բաց են թողում, միակ հանրապետությունը, որ այդպիսի սթափարան չուներ, Հայաստանների դեպ, և ահա Սոչիի քարտուղարը, քաղկոմի քարտուղարը պատմում էր, որ Հարպեցողներով լցվեց քաղաքը, ասաց չեմ թաքցնում, ահով էինք սպասում, որ հիմա այդ նոր աղետ դարձյալ մի խառնամբող գալու է, և ի զարմանս մեզ հայ կանայք եկան, ինչ բարեպաշտ, ինչ ավանդապաշտ, ինչ ընտանիքասեր, ինչքան հավատարիմ կարողացան այդ ամիսներին ապրել այնտեղ։ Այդ օրերին Վանաձորում կանայք համայրաթե չկային, ես ուզում եմ խոսել նաև տղամարդկանց բարոյական այն մեծ չափանիշի մասին, որ արդեն աչքներս կարոտել էր կին տեսնելու, քաղաքը կարծես ամայի լիներ, շինարարներ, տղամարդիկ շատ, և հանկարծ, եթե անգամ մի կին էր լինում, մենք բոլորս երկյուղածորեն էինք նրան նայում, ինչպես քրոջ, ինչպես մոր, ինչպես մեր դստերը, ահա այսպիսի բարոյական չափանիշներ կան, որոնք դարձյալ թելադրվել են, մեզ համար արյուն են դարձել, ավիշ են դարձել մեր սիրելի մայրերի կողմից։ Հարգելի բարեկամներ, ասացի, որ եկեք այդ օրը տոն դարձնենք, ինչ որ դեղատոմսեր չկան, ես կցանկանայի, որ այդ օրերին այն երիտասարդները, որոնց ընկերները բանակում են, այցելեն զինվորի մորը, իրենց ընկերոջ մորը, շնորհավորեն նրանց, դա մեծ ծախս չի, և ընդհանրապես ծախս չի, և հավատացնում եմ ձեզ, որ այն 5 րոպեն, որ դուք վատնելու եք, այդպես ասեմ, այն տանը, որտեղ ձեր ընկերն է մեծացել և նրա մորը շնորհավորելու եք, դա կհիշվի շատ երկար տարիներ, և ինքներդ էլ հոգեկան մեծ սմայլակ կունենաք։ Եկեք այցելենք մեր տատիկներին, մեր մայրերին, Աստվածտա նրանք, ովքեր դեռ կան, երկար-երկար մնան և օրհներ իրենց հավակներին, այցելենք հատկապես այն մայրերին, ովքեր առանց ամուսնու երեխաներ են դաստիարակել, այս կամ այն պատճառով երիտասարդ ժամանակ զրկվել են ամուսնուց և գլխահակ կարողացել են հրաշալի զավակներ դաստիարակել այս հանրության համար, մեր ազգի համար, այցելենք այն մայրերին, ովքեր բազմազավակ երեխաներ ունեն, այցելենք նրանց, ովքեր միայնակ են, այսինքն թե այդ օրը այնպես անենք,
որ մեր լորին, մեր քաղաքը, մեր կյանքը մայրահոտ լինի եւ մայրանուշ։ Իսկ միթե ո՞վ է դա։ Ես համոզված եմ, որ մեզանից շատերը այդպես էլ կվարվեն, քանզի այն երախտիկը, այն շնորհակալությունը, որ մեր սիրելի մայրերի, քույրերի նկատմամբ մենք ունենք, պետք է չէ ի վերջո ոչ միայն առօրյայում գործով, այլև այո, տոնական օրերին արտահայտենք։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։